Վերականգնվել է նախկին մայրուղին շուրջ 400 մետր երկարությամբ կատարվել է ճանապարհի պաստարի մաքրում հողեզանգվածից 245 000 խորանարդ մետր ծավալով, ճանապարհային պատվածքի կառուցում 2920 քառակուսի մետր մակերեսով։ Մենք մշակեցինք նոր տեխնոլոգիական մոտեցումը իրականացեցինք, այսինքն փլվածքը վերականգնում ենք ոչ թե ներքևից, այլ վերևից։ Եվ այդ հզոր տեխնիկաների միջոցով ժամանակավոր գրունտային ճանապարհներ իրականացնելով փլվածքի վրա վերևից իջնելով ներքև, ապահովելով ներքևում անվտանգությունը, կարողացանք այդ առելի ծավալը 2.5 ամսում ավարտել։ Տվյալ հատվածում երթևեկությունն ամբողջովին վերականգնված է աշխատանքների իրականացման համար տրանսպորտի և կապի նախարարության 2012-ի պետբյուջեի տնտեսած միջոցների աշվին հատկացվել է 550 միլիոն դրամ։ Փլուզման վայրում կառուցվել է 2011 թվականի հոկտեմբերի 2-ի զոհերի հիշատակին նվիրված աղբյուր։ Ուզում եմ շնորհակալություն ասել բոլորին։ Շնորհակալություն մենք բոլորս պետք է ասենք նաև մեր երկրի նախագահին, որը անմիջապես իր հանձնարարություններով և տղաները իրենց անձնազորությամբ կարողացան այս ամեն ինչը վերացնել։ Նախագահ Սերժ Սարգսյանի տրանսպորտի և կապի նախարարությանը տված հանձնարարականով հիմնանորոգման փուլում է գտնվում M4 միջպետական ճանապարհի Դիլիջանի թունելից միջև քաղաքի կենտրոն ձգվող մոտ 13 կիլոմետրանոց հատվածը։ Օգոստոսի 2-ից սկսված աշխատանքները նախատեսվում է ավարտել միջև հոկտեմբեր, որի համար հատկացվել է 1 միլիարդ 170 միլիոն դրամ։ Բազմաթիվ ճանապարհաշինական աշխատանքներ էլի կատարվում են։ Մենք հրատապ ծրագրով, երրորդ հրատապ ծրագրով շարունակում ենք այդ աշխատանքները։ Եվ Իջևանում արդեն ավարտեցինք կենտրոնի ասֆալտապատումը, գանձաքարում շուրջ 160 մետր երկարությամբ ճանապարհ ասֆալտապատեցինք։ Հիմա նոյեմբերանում ենք սկսելու։ Ճանապարհների մեծածավալ հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվում նաև Երևան Ապարան Վանաձոր M3 միջպետական ճանապարհահատվածում։ Ապարան քաղաքով անցնող մոտ 4 կիլոմետրանոց այս ճանապարհահատվածի օգոստոսի սկզբին սկսված աշխատանքները նախատեսվում է ավարտել միջև տարեվերջ։ Յուրահատուկ մոտեցում կա արդեն նախարարության կողմից, յուրաքանչյուր շինարար կոնկրետ խոստանում և պայմանագիր է կնքում, որ ամենաքիչը 7 տարի այս ճանապարհները պետք է սպասարկվեն և իրագործվեն անթերի։ Բրույր Մկրտչյան, Արտակ Խևոնդյան, Հրաբեր, Տավուշ, Արագածոտն։